Գորիսի զինվորական կոմիսարիատում Երևանից երիտասարդների հոսքը չի դադարում։ 24 ժամվա ընթացքում մինչև 35 տարեկան 3 տասնյակից ավելի երիտասարդներ են հաշվարվել և անհրաժեշտության դեպքում պատրաստ են մեկնել առաջնագիծ։ Մանան են երիտասարդները, որոնք այդ տարածքները անկիր են իմանում, ծառայել են այդ տարածքներում, կամավոր հայտ են ներկայացրել, որ գնան սահմանը պաշտպանելու նպատակով։ Հաշվարվածների շարքերը համալրելու ցանկություն են հայտնել նույնիսկ այն երիտասարդները, ովքեր բանակում չեն ծառայել։ Կան մեջերներին այն, որոնք ազատվել են առողջական վիճակ, ինչ-ինչ պատճառներով ազատվել են ծառայությունից, բայց նրանք են ուզում։ Կամավոր գալիս են ու ցանկություն են հայտնում, որ գնան պաշտպանեն մեր հայրենիքը։ Մեր նկարահանումների պահին երիտասարդների հոսքը շարունակվում էր, ոգևորված պատմում էին, որ ժամ առաջ ցանկանում են սահման հասնել։ Նախ ընտրեցին տեսախցիկից հեռու խոսել, ասում են տնեցիները չգիտեն իրենց որոշման մասին։ Ինչով է պայմանավորված երիտասարդների շրջանում նման ակտիվությունը, զինկոմի տեղակալ Արմեն Հարությունյանը ընդգծում է. Արյան կանչես ունեցու ոգին և ռազմահայրենասիրական դաստիարակությունն է երիտասարդ սերնդի մեջ հայրենասիրություն սերմանել։ Ազրբեջանցից էլ չէր կարացել գլուխ բարձրացնել և այդ ոգին թվում է, մանավանդ մեր հաղորդումները եւ այլ այդ ռազմահայրենասիրական այս միջոցառումները, որ մենք կազմակերպում ենք դպրոցների սկսած եւ այլ այդ ոգին Սահմանին պայքարող զինվորին աջակցելու նպատակով Գորիսի քաղաքապետարանում հրավիրվել է խորհրդակցություն, ստեղծվել է օպերատիվ կառավարման շտաբ, կազմակերպվել է դրամահավաք, անհրաժեշտ սնունդ և պարագաներ են ձեռք բերվել։ Մի մեծ խմբականակ, շատ մեծ խմբականակ սանդամթերք առաքել ենք, այնպես որ շատ մեծ արձագանք կա, նույնիսկ արտերկրից, տարբեր տեղերից մարդիկ են զանգում, ցանկանում են գալ ու ֆիզիկապես մասնակցել նաև պաշտպանությանը, այսօր նաև ցուցակագրումներ է արվում մեր տղաներին փոխարինելու, այնպես որ ակտիվությունը շատ մեծ է։ Գորիսի քաղաքապետի խոսքերով քաղաքացիները ևս աջակցելու պատրաստակամություն են հայտնել։ Բանկում հաշիվներ են բացվել, որպեսզի նրանք, ովքեր ցանկանում են իրենց լուման ունենալ աջակցության գործում, կարողանան մասնակցել։ Իրինա Յոլյան, Արթուր Նուրիջանյան, Գորիսից, Երկիրն այսօր։